Բարև սիրելի հետևորդներ։ Տեսնում եք ինչ լավ օր է։ Լավ արևոտ օր է։ Քայլելի օր է իսկական։ Համ քայլում, համ ձեզ հատ որոշ հետաքրքիր պատմություն էլ պատմեմ։ Ես վեր ծնվել եմ, մեր տանը միշտ մեր էշը իլել է, այսինքն պապաս էդ էշը ինքը գալալ մի թուրք մարդու անա, այդ թուրք մարդին անում է իκτիբար ելել, թա իκτիբար ա գնում չում վերջել է, հիշտացրած էս իκτիբարն։ Մենք այս կատուին շատ սիրանք այդ էշին, մզտախրը ծառայելա, ջուր պիրինք, խոտը պապան հարը իսալալ պիրի, ես վերջել է։ Մենք այդ իκτիբարը դե ախր տղայ է տարեկան։ Մե հետ երկու հոթա երեք հատ գյուրում չունի, երեք չէ իսալա մնեք այսլի։ Մենք էլ ատի մին օր կորչումա պապա երկու կամ շուռա եկալ ճարալ չի քեց հալա անուստուն պապաս։ Մենք պապան մեր քեց հալա այն սովետական տարիներ էլի։ Պապան մեր քեց հալա այդ թուրք մարդը կյամա մեր տունը։ Այն վախտեն ախր լիտի քենիսկե այս լել հանգերությունը նեիս լել հարևտուր բեն։ Մենք այդ մարդը վեր կյամա մեր տուն զանգում տան պապուն։ Տես ինչ ժիրնի հավեր է մեր Երևանին հավեր։ Զանգում տան պապուն, ասում պապ, իκτիբարը եկալ է։ Դե նկատի ունենալով այդ թուրք մարդն է։ Պապան էլ ասում է, դե լավ է, կպոցեք առաջ մի կախոտ գցեցեք։ Գնացա դա էշն է եկալի։ Համին այդ նույն էշը մեր մի նոր է Երևանյա մտալ կոլխոզեն բաղան ճական դեղ կերալ թա ինչ։ Ախր շեն մը գիտում էլի այդ հյուր էշա ինչա։ Մենք ասալան, մենք մեր նախագահ Ագոն ծենատվալ պապուս ասում է պապկեն դադայ։ Քու էշուտնյա մտալ ախրը կերալի այդ ճական դեղը կեր բաղին կապը եղալ կանալի ախրը շտրապ կանանես է։ Ասում է Ագո մատաղան։ Օլեգա մուք Ագո ենք լել ասես։ Ագո մատաղան ասում է մեր էշը ճական դեղ չոտում։ Ես ինքս ասում այդ բաղումը հոգոթուն արածում ճական դեղ չոտում, ասում է կարող է այն խա թե այն կանաչներեն պեն ասում է օտ է, բայց այդ պենը օտում չի լի ինչա։ Ճական դեղ մեր էշը իրոք օտում չի։ Մենք Ագոն էլ ասում է, դե տնաշին հաց ասում ես պրլամ ձեր էշին իրա իրոք կղան կիրիմ, աշխոր կիրիմ։ Այնպես որ հա, մեր էշին հետ կապված շատ պատմություններ կան։ Սա է մեր պրուդը։ Սառած։